Şakir İsayan. Շնորհակալություն, հարգարժան նախագահություն, հարգելի գործընկերներ, սիրելի հայրենակիցներ։ Անկեղծ ասած, ես եւս այս թեմայով չէի պատրաստվում ելույթ ունենալ, բայց քանի որ մամուլում եւ տարատեսակ ուժերի կողմից ամենատարբեր շահարկումները եղան այս թեմայով, ինձ եւս ստիպեց փոքրինչ ավելի խորությամբ ուսումնասիրել եւ հասկանալ ինչ է կատարում։ Այսպես գամ մի փոքր հեռվից։ Նախ, երբ այս օրենքի նախագիծը դրվեց շրջանառության մեջ, երբ դեռ ազգային ժողով էլ չէր եկել, օրը մի քանի անգամ կարող էինք հանդիպել հրապարակումներ, որ կառավարությունը ճիշտ եւ հենց հատուկ Գագիկ Ծառուկյանի համար է այս օրենքի նախագիծը մշակել։ Այդ ընթացքում մենք փորձում ենք հնարավորինս, այսպես ասենք, որպեսզի զերծ մնանք, տարբեր տեսակի շահարկումներից լուր մնալ։ Հիմա, երբ որ ես եւ իմ գործընկերները փորձում ենք մեկնաբանել, որ այստեղ ընդհանրապես պարոն Ծառուկյանի շահի եւ անձի խնդիրը չի, մեզ մեղադրում են, որ մի ամբողջ ֆրակցիա լծվել է Գայք Ծառուկյանի անձի շահերը սպասարկելու համար։ Իմ գործընկեր պարոն Արթուր Գրիգորյանը պարզ մաչելի բացատրեց, որ պարոն Ծառուկյանի անձը առհասարակ կապ չունի այս խնդրի հետ։ Խնդիրը բացառապես այս ամենի, այս օրենքի նախագծին կողմ քվյարկելու հետևանքով աշխատատեղերի կրճատումն է, որը այո, փորձ է արվում թողնել, չգիտես ինչու, Գագիկ Ծառուկյանի ուսերին։ Ես հիմա եկել եմ բացատրելու, որ այդ ամենը այդպես չէ, հարգելի հայրենակիցներ։ Եվ փորձել եմ ես ինքս եւս պարոն Սարգսյան մի փոքր ուսումնասիրություն կատարել եւ հասկանալ ինչ է կատարում այս ոլորտում։ Նախ, Հայաստանի Հանրապետությունում ցեմենտի արտադրությամբ զբաղվող ընդամենը երկու գործարան կա, պարոն Սարգսյան։ Եվս մեկ արտադրամաս Երևանում եւ եւս մեկը արտադրամաս Արարատ քաղաքում։ Երկրորդ, պարոն Սարգսյան, եւ պարոն նախարարը նույնպես իր երեկվա խոսքում ասաց, որ մինչ այս օրենքի նախագիծը բերելը հանգամանալից քննարկում է կատարվել, ուսումնասիրվել են բոլոր կողմերի, այսպես հա ասենք, մտահոգությունները։ Ես որքանով տեղյակ եմ, պարոն նախարար, վերջի փոփոխություններից հետո գոնե խոշոր ընկերությունների ղեկավարությունների հետ դուք որևէ քննարկում չեք կատարել։ Երկրորդ, պարոն Սարգսյան, դուք մինչև խոշոր ընկերությունների հետ ղեկավարության հետ հանդիպելը ազգային ժողովից հնչեցրեցիք, որ ցավոք չեք կարողացել կապ հաստատել պարոն Արուստամյանի հետ, մինչև հանձնաժողովում այդ առաջարկը կատարելը։ Պարոն Սարգսյան, այս դահլիճում առնվազն 26 հոգի նստած էր, որ կարող էր այդ կապը ընդամենը 5 րոպեում ապահովել։ Ուրեմն այսպես, ես հանդիպեցի նաև մասնագետների հետ եւ ի վերջո փորձեցի հասկանալ, թե ինչ է իրենից ներկայացնում այդ կլինկերը։ Հարգելի գործընկերներ, ինչպես ինձ են փոխանցել, ես էլ փորձեմ ձեզ բացատրել, որպեսզի հասկանանք դա ինչ է։ Ուրեմն, տեսեք, զրոյական տեղական արտադրանք տվողը պետք է կատարի ենթադրենք 10 հաջորդական քայլերի գործողություններ։ Երբ որ լինում է կլինկերը, կրճատվում է 8 նախորդ քայլերը, մնում է կատարելու ընդամենը 1-2 գործողություն եւ ստանում ենք ցեմենտը։ Այսինքն, կլինկերից ցեմենտ ընդամենը 5 րոպե է։ Հիմա ես ուզում եմ, որ մենք բոլորս գիտակցենք, որ այսքանից հետո ինչպես է կարծում, որևէ, քանի որ մենք այստեղ նստածներս բոլորս խելամիտ մարդիկ ենք, որևէ գործարան կշարունակի նախորդ 8 գործողությունները կատարել, ապահովելով հսկայական աշխատատեղեր, վճարելով 3 միլիոն դոլար ամսե կան գազի դիմաց, վճարել 1 միլիոն դոլար էլեկտրաէներգիայի համար։ Ես ուզում եմ հասկանալ, հարգելիներս, դա խելամիտ տարբերակ է։ Իհարկե խելամիտ տարբերակ չէ։ Այսինքն ինչ է ստեղծվում, որ մենք այս մեր որոշմամբ ստիպում ենք այս դեպքում, որպեսզի գործարանները գնան աշխատատեղերի կրճատման։ Ի դեպ, ես ինձ հանդիպած գործարանների ղեկավարությունը բոլորովին, այսպես ասեմ, շահագրգռված էլ չէին, որ կլինկերի վրա տուրք դրվի։ Ճիշտ հակառակը, նրանք ասում են, մեզ դա շատ ավելի ձեռնտու է, որովհետև մեզ մոտ էներգակիրները
բավական բարձր գներ եք եւ մեզ ավելի ձեռնտու եք կլինկերի դեպքում աշխատել շատ ավելի քիչ աշխատուժի հետ, վճարել շատ ավելի գումար ամսվա վերջում։ Այսինքն բացառապես խնդիրը աշխատատեղերն է եւ մենք պետք է փորձենք, եթե մեր քաղաքական մոտեցումը այս պահին այդպեսին է, որը եւս ընդունելի տարբերակ է։ Մենք կարող ենք ասել սիրելի տեղական արտադրողներ, այս պահին մեր քաղաքական մոտեցումը այսպեսին է, բայց եկեք նաեւ մենք բոլորս պատասխանատվություն ունենանք, մենք բոլորս կրել այդ պատասխանատվությունը եւ չփորձենք դա շահարկել եւ կապել մեկը մյուսի հետ։ Երկրորդ, Տիկին Վարդանյանը ցավոք դահլիճում չէ, բայց ես փորձեմ արագ անդրադառնալ։ Տիկին Վարդանյան, ճիշտ եք ասում, ասում եք չեք ուսումնասիրել, որ մյուս դեպքերում եւս կարող են լինել կրճատումներ։ Ես բավական անաչառ եւ օբյեկտիվ մարդ եմ, ուսումնասիրել եմ։ Ծանոթ եմ նաեւ ԳԱՉ ՓԲ-ի տարածած հայտարարությանը, որ այս դեպք հակառակ դեպքում էլ նրանք կունենան 128 աշխատակիցների կրճատում։ Գիտեք, անկեղծ ինձ թույլ չտալով համեմատել 128 եւ 1200 աշխատակիցների կրճատման հանգամանքը, որովհետեւ ինձ համար գոնե խորապես դատապարտելի է, թե 400 հոգի էլ թող գործար զուրկ դառնան թեզը, այնուամենայնիվ երկու հակադարձում կարող եմ անել։ Առաջինը, նախ, տվյալ արտադրամասի առաջնային պրոֆիլը ցեմենտի արտադրությունը հաստատ չէ, մասնագետները գիտեն։ Երկրորդը, այդ արտադրամասերը կարող են Հայաստանի Հանրապետությունում գործող ցեմենտի արտադրամասերից ձեռք բերել կլինկերը առանց պետական տուրքի։ Այսինքն այստեղ որևէ խնդիր չկա։ Նորից եմ կրկնում, սիրելի հայրենակիցներ, իմ հորդորը եւ խնդրանքը մեզ բոլորիս, հա, հետեւյալն է, որ եթե մենք որևէ որոշում ենք կայացնում, դրա համար մենք բոլորս պետք է կարողանանք ընդունել, որ պատասխանատու ենք մենք, եւ ոչ թե դա փորձենք, այսպես սլակներ նուղել այլ ուղղությամբ։ Շնորհակալ եմ։